Ուրեմն կինս ասաց. «Ինձ տար գեղեցկության սրահ»։ Առաջ որ լսում էի այդ բառը, սարսափում էի, որովհետև գիտեի, էլի մի 3 ժամ մեքենայի մեջ նստած տանջվելու եմ։ Բայց դե հիմա Eldrive-ից էն նոր Zeekr եմ վերցրել։ Կինս գնաց, ես էլ մնացի ավտոյի մեջ։ Նստատեղը պառկացրի, դրեցի մերսման ռեժիմի վրա, էն հսկայական էկրանով էլ մի հատ լավ կինո միացրի։ Մեքենայի մեջ լրիվ լռություն ա, կոնդիցիոները հովացնում ա, ոչ մի մոտորի ձայն կամ վիբրացիա չկա։ Մեկ էլ ընկերս՝ Նարեկը, զանգում ա, թե՝ «Ապեր, դիմանում ես էդ տանջանքին»։ Ասում եմ. «Տո այ տղա, ես հիմա էնպիսի հանգստավայրում եմ, որ կնոջս գրել եմ՝ մի շտապի, մի հատ էլ մանիկյուր արա»։ Էդ Eldrive-ի տղերքը հաստատ գիտեն տղամարդկանց նյարդերը ոնց փրկեն։ Սա պրոստո ավտո չի, լաունջ զոնա է։